Ոչի։ Այդ հայտարարությունն էր տարածել, որտեղ նշել էին, որ իշխանական քարոշչությունը տարածում է ինչ-որ զենքի գործադրման վերաբերյալ, ինչպես նաև սադրիչների մասին, հա, ովքեր հնարավոր է լինեն նաև ձեր շարքերում ինչ-որ գործողություններ հրահարեն։ Ինչ է արվում, ինչ քայլեր է տարվում այս ամենը չեզոքացնելու համար։ Նախ գիտեք, որ մեր օրակարգը հաշտության մասին է, հետևաբար այն մարդը, ով ինչ որ նվազագույն չափով անգամ բռնության կոչի հետ, բռնության հետ կապ ունենա, այդ մարդը աղերս չունի մեր հետ։ Հակառակը, մենք ամեն հնարավոր հարցակերպում հայտարարում ենք, որ այն մարդով բախում կհրահրի, բռնության կոչ կանի, նույնիսկ չնչին, ինքը մեր հետ աղերս չունի և շատ կոպիտ պետք է հեռացվի մեր շարքից, չափազանց կոպիտ, սա շատ հստակ է, որտեղ մեր օրակարգը հաշտության մասին է, յուրաքանչյուր նման բան դեռ չծնված պետք է կասեսվի, յուրաքանչյուր, իսկ այնտեղ այսօր, եթե չեմ սխալվում, խոսում են ինչ-որ զենքի և մնացածի մասին, սա չեմ կարող ասել, ինչ աստիճանի անընդունելի է, և նույնիսկ կարող եմ ասել, որ ով նման հայտարարություններ է տարածում, դրանով պետք է զբաղվի ազգային անվտանգության ծառայությունը, որտեղ սրա մեջ կարծեմ տերորիստական բնույթ։ Ու այս ամեն ինչը մեր հետ բնականաբար աղերս անգամ չի կարող ունենա։ Հակառակը, կրկնում եմ, նման մարդկանցով պետք է զբաղվի ազգային անվտանգության ծառայությունը և անհապաղ։ Իսկ այդ մարդիկ որևիցե կերպ ինչ շարժման հետ կապ ունենալ, բացառված բան է, նման բան անգամ չի կարելի քննարկել ոչ մի հարթակում։ Կրկնում եմ, այդ մարդկանցով պետք է զբաղվի ազգային անվտանգության ծառայությունը, որտեղ մենք պետություն չունենք կորցնելու, իսկ տերորիստական յուրաքանչյուր բան պետք է հենց բնում խեղդվի։ Իսկ այս օրերի ընթացքում եղել է նման օրինակ դեպք, կամ թեկուզ շնչի, հա, որը հնարավոր է չի հրապարակել, բայց դուք կարողացել եք գտնել, չեզոքացնել այն մարդկանց, ովքեր փորձել են շարժումը տանել այլ մոտ 3-4 դեպք գոնե, որը որ ես եմ ֆիքսել, հենց շատ արագ այդ նման դեպքը, որը որ մենք կարողացել ենք ֆիքսել, եւ իր օպեների ընթացքում չեզոքացվել եւ շատ արագ հեռացվել են մեր շարքերից, շատ արագ, ու փառք Աստծո այն մարդիկ, ովքեր այդ շրջապատում կային, հա, մեր շրջապատող, իրենց կոմիտ չափազանց կոշտ վերաբերմունքի արժանացի եւ շատ արագ հեռացվել է շարքերից։ Կրկնում եմ, այն մարդը, ով ինչ որ մի ձև, ուղակի, անուղակի կերպով կապ կունենա բռնության հետ, սադրիչ գործողություններ կանի, կամ նվազագույն անգամ բռնության կոչ կանի, որևէ այդ աղերս չունի մեր հետ, եւ նա չափազանց կոպիտ ձևով հեռացվելու է այդ պրոցեսից, չափազանց կոպիտ, սա հստակաստեղ որևէ այլ տարբերակ չի կարող լինել, սա երկաթյա օրենքա, երկաթյա կանոնա։ Հետևաբար նաև խնդրում եմ, դուք եթե հանկարծ կտեսնեք նման մարդկանց, առաջինը տեղեկացրեք մեզ, որ մենք րոպե առաջ այդ մարդկանց հեռացնենք, որովհետև շատ բաներ կլինի, կարող է մենք նաև չտեսնենք այդ մարդկանց, դրա համար եթե դուք շատ ավելին եք տեսնում, հենց նման դեպքին խնդրում եմ անհապաղ մեզ տեղեկացրեք, որ մենք րոպե առաջ այդ մարդկանց չեզոքացնենք։ Պարոն Պետրոսյան, այս օրերի ընթացքում ձեզ համար էլ հայտնի է, որ ձեզ համարում են Կրեմլի գործակալ, 5-րդ շարասյուն եւ նման օրինակ այլ խոսակցություններ։ Վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալը նշում է, որ 5-րդ շարասյան վրա դրված է Ղարաբաղ 2 օպերացիան իրականացնել հեղաշրջում, հրահրել նոր պատերազմ, ուժերի անհավասարության պայմաններում հրավիրել խաղաղապահներին։ Ինչ կասեք։ Գիտեք, սրանից մի քանի ամիս առաջ ինձ ներկայացնում որպես արևմուտքի գործակալ, որովհետև սրանից մոտ 2-3 ամիս առաջ մենք շրջում էինք հայ համայնքներով, նաև Փարիզում սենատորների ենք հանդիպել եւ այլ, այդ ժամանակ ինձ ներկայացնում որպես արևմուտքի շպիոն։ Հիմա 5-րդ շարասյանն է ներկայացնում, ինձ թվում է ժամանակի ընթացքում կկողմնորոշվեն, դա էլ է նորմալ չի, բայց օրինաչափան, այսօր դրան ուշադրություն չեմ էլ ուզում անգամ դարձնել, բայց ինչ վերաբերում է հեղաշրջման եւ մնացած, այս ամենամեծ անհեթեթությունն է մեր գործողությունների մեջ, անգամ դրա հետ կապ նվազագույն աղերս չկա, ինչ հեղաշրջում, ինչ եւ այլ։ Գիտեք ինչն է մեկ էլ ամենահետարքիրը, որ այն մարդիկ, ովքեր այս միակողմանի հանձնման գործընթացին դեմ են, կամ կողմ են պետություն ունենալու, պետականություն ունենալու, տարածքային ամբողջականությանը, այս մարդկանց ասում են 5-րդ շարասյուն կամ Կրեմլի գործակալ։ Այն մարդիկ, ովքեր միակողմանի հանձնում են, սակարկում են երկրի ինքնիշխանությունը, ամեն կերպ աջակցում են նվաստացման ստորացման օրակարգին, նրանց ասում են դուք ինքնիշխանության մարտիկներ եք։ Ես տրամաբանությունը ուղղակի չեմ հասկանում։ Իսկ թե 5-րդ շարասյուն, արևմուտք եւ այլ այդ մարտիկ ընթացքում կկողմնորոշվեն երևի։ Պարոն Պետրոսյան, թեև հայտարարվել է, որ շարժումը Տավուշից տեղափոխվում է դեպի Երևան, բայց այդուհանդերձ Կիրանցում շարունակվում է իրավիճակը լարված մնալ, այնտեղի հետ կապ կամ ինչ տեղեկատվություն դուք կարող եք հաղորդել այսօր նաև նոր սահմանային սյուների տեղադրման մասին, արդեն Հայաստանի Հանրապետության կառավարությունը հայտնել։ Շատ մանրամասն տեղեկատվություն չունեմ, բայց մի փաստ շատ ցավալի է, որ
ականաձերծման աշխատանքների ժամանակ հայ զինվորը վիրավոր է։ Պատկերացնում եք ինչ, ուղղակի մարդու մտքում չի կարող տեղավորվել։ Թուրքի առաջ ճանապարհը բացելու համար հայ զինվորը վիրավորվում, սա որևից հեկեք տրամաբանության մեջ չի տեղարում ուղղակի, սա չեմ կարող նկարագրել, ինչ աստիճանի դիսոնանս առաջացնում։ Իսկ մնացած են սյուներից և մնացածից անկեղծ ասած տեղեկատվություն չունեմ այդպես հավաքի շշուկների մակարդակով, քանի որ այնտեղ չենք տեսել, երևի թե այդքանը, բայց ի դեպ այսօր շատ կարևոր օրա, ոսկե պարում մայիսի 6-ին 14 ոստիկանների զոհվելու օրն է, կալցի օպերացիայի շրջանակներում գիշեր, այս մեր ամբողջ ընթացքը յուրատեսակ չգիտեմ խորհուրդ այրա մեջ պարունակում, որտեվ այն մարդիկ, ովքեր կյանքը տվել են հողի համար, պաշտպանելու համար, ուղղակի այդ մարդկանց առաջ, թշնամու առաջ ուղղակի բացվում է այդ ճանապարհը, իսկ այնինչ որը մի որ թվական 91 հա, եթե չեմ սխալվում, 91-ին եթե եղավ, թե 92 ճիշտ ասած չեմ հիշում թվականը, այդ ժամանակ այդ մարդիկ դրա համար զոհվեցին։ Ես եմ շնորհակալ։